Եթե որևէ բան կախված է Հայաստանի այսօրվա կառավարության հետ, ուրեմն անվտանգություն բառի մասին պետք է մոռանալ։ Ընդ որում, հայերի հետ կապված ոչ երկրի ներսում, ոչ երկրից դուրս պետք է ակնկալիք չունենաս։ Օրինակ Երուսաղեմում հարձակվում են հայկական թաղամասի վրա, հայերի բիզնեսների վրա, Նիկոլի կառավարությունը գոյություն չունի, չնայած որ այնտեղ ունի դեսպանատուն։ Բելարուսում բռնում են հայ բլոգերի, ուզում են Ադրբեջանին հանձնել, Հայաստանի իշխանությունը գոյություն չունի։ Սիրիայում կոտորած է, հարցնում են լրագրողները, ինչ կլինի հայերի հետ։ Սփյուռքի անձնակատարն ասում է, ես հո Նոստրադամուսը չեմ, որ իմանամ։ Էլի հիշեմ Նիկոլին, ասում էր, եթե անվտանգության գործում առանցքային տեղում բանակն է, ապա անվտանգության համակարգ ընդհանրապես գոյություն չունի։ Հիմա Հայաստանում առաջին տեղում որ կառույցն է անվտանգության ապահովման։ Ոչ մեկը։ Անվտանգային միջավայր չկա եւ ոչ մի տեղ, ոչ մի բնակավարում, ոչ մի իրավիճակում։ Հայաստանում անվտանգ է մենակ մեկ մարդ՝ Նիկոլ Վովայի Փաշինյանը։ Ամեն ձևով անվտանգ է։ Նա անվտանգ է մնում անգամ բոլորի անվտանգությունը խաթարելու, հազարավորների գերեզման, եռաբլուր պանթեոն բերելուց հետո։ Կարևորը ինքը լինի անվտանգ, մնացածի վրա թքած։